Ողջույն մեր շացելի YouTube-յան հետևորդներ, սկսվում է շաբաթվա վլոգը, այդ շաբաթվա վլոգը համընկնում է Անահիտի արձակուրդների հետ, այսօր օրը 2 շաբթի է, տեսնենք թե ինչ արձակուրդներ կունենա Անահիտը, իսկ ես նոր եմ արթնացել ու գնում եմ սուրճ խմեմ. Ես հիմա էկլերը մուտում, կեսն եմ ուտում, որտեղ շունակը չեմ կարող ուտեմ ու սուրճ եմ խմում, առավոտյան շուտ երեխաները բորշ են բորշում, խմեմ և սկսեմ տան գործերը. Մարերա, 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 հա, հա, ես հիմա պտի գլվանամ ես ամանները, ես ռեպեր եմ, նարորը եվ. Հավաքում եմ երեխեքի այս բանը, տարածքը, որ չգիտես ինչի վերածել են ախորի։ Մեջ նովիս դեր կան, չթապես, մեջ դաշին շունիկ։ Հատ են, հա, շունիկներ, լովիսներ, որոնք ես չիշտ նասած պատրաստվում էի թապել։ Հները հավաքեցի, ասենց հիմա Անահիտը բիսեղներով ազբաղվում, ես էլ պետք կա տանեմ լվացքը թրեմ, այսքան լվացք կա, Google-ն է տաքանում է, այս վրա իս կոչերն է չի անցնում, պետի փորձեմ ֆենով։ Ֆենովը եթե անեմ, հալելույա, կպնի սեղանին, մեկ էլ ապսեները պտի լվանամ, հա, այսքան ապսի կա լվանամ, լվացքը պրեցի, ունիս ծուրտա, ոյ կայտակ լվացի, բակը բան չես կարում անես ենք ունց ծուրտա, հիման ինչ լվացք եմ բերել էտ ծալեմ, նոր լվացք եմ դրել, ինչև լինի, ծալեմ ու գնամ ամպսեներ լվանամ, ինչև ես լվացքը լինի, նոր պրեմ, որոշեցի մեն թացուտը, նոր շարունակեմ ապսեները լվանել, լորշ եմ ուշում ու մեկ է ուշում ինչ ուղակայի լիսենց։ Վերջ մեն տարակ լվանեմ, այսօր խաղ ենք արել խանութից նոր ձյազի վերեց, հավանաբար վիդյոն արդեն տեսել եք, գնալու ենք էտ խաղանք, փորձարկենք։ Ավեն ինչ էստեղ մաքրեցի, պլպլում ա ուղակի, ձյադիս ընդեղ, պլպլում ա ուղակի, ստեղ սենց թրել էինք չորանալ, մի քիչ նմշել էր, ոչտե նմշելը խոնավանում է, երկար մնում է, տենց, երեխեքը խաղ էի, առել ասեցի, առավոտը, այդ խաղը խաղացինք, վիդյոն արդեն տեսել եք, հավոր ուրախ էինք, տենց, էլ բան չունենք անելու, վերջ, ես ընգնում եմ ինձնով, գնում եմ կերպարանը փոխվեմ, հա, գնում եմ կուխնյա, այսօր շատ ուրախ եմ, ջան, ժողովուրդ ջան, ինչպես հասկացաք ես, կիչիմ կա ինձնով տները հավաքելուց հետո, այդպես հիմա բաներ եմ պատվիրել, ինձ համար բիժուններ եմ պատվիրել, ահավանաբար արդեն տեսել եք, համբաքսինգ եմ արել, այսուն եմ պատվիրել, բայց վաղ ասեցին կբերեն, թույն բիժուններ եմ պատվիրել, բիժու դատարգվեց, մնաց մի փոքր, ստեղ բոյշ չիչը, և այսօր երեխեքը ուզեցին սպագետի խաշել, սխտորմացնով ուտել, այս պայդրությամբ բացերցակապես ոչ ինչ չունեմ անելու, մենակ միատ լվացք ունեմ պրելու, բայց կանի որ ես լողացած Աման չգիտեմ ինչ էր անում, մի բան անմա, որ չի կարի, ճաճա հիմնամ, այն դատամ, բեծիցը, բեծիցը, իրա ուբեկտում լրված է, շալս, շալս, գոգալ! Մակսիմալ հիմա հետաքրքիրա, մտացում եմ ինչ անեմ, որպիսի իմ հետավորդներին հետաքրքիր լինի, ինչ կարելի է անել, հլը ասեք տեսնեմ, ինչ կարելի է անել, մի գուցե վարսերից հետ կապված ինչ-որ մի վիդիո տեղադրեմ, չորեք շաբթի օրը գնալու ենք ատամի, էլ ինչ ենք անելու, շպիտ կա, չորեք շաբթի օրը գնալու ենք ատամի ու շաբթելի տեղում եմ հագնելու, ախար ես անտեր օրերն էլ ենքան ծուրտ ա, չգիտի ինչով զբաղվի, որ տաք լինի, հոգնեցինք էլի իադե, հած կերանք, հավաքեցի, չեմ լվանում ապսեներ, որովհետև գնում եմ նոյս մազերը կտրեմ, երևի արդեն վիդյոն տեսել եք, գնամ ատ մազերը սիրում կտրեմ տոքիս, ինքն ա ուզել, գիտեք շողովուտ, ուգամ։ Սյու, ոտերը գնացին պարկելու արդեն։
Parcă, bai ghișet. E soreskane, bari ghișesh. Բարի լույս բոլորի, դարձնացել եմ, ապսա ունեմ լվանալու, բայց հիմա չեմ լվամեաց, ուշկը խմեմ, որտեղ Վարշակերտի ունեմ, գրեմ կպարապեմ հետը, հետո կգամ կլվամ, բայց մինչև սուրճ խմելը արագ միատ երեխեքին ու մեզ գրեջ կատնեմ, որ ուտենք. Սյո ժողուջան բարապեցի դարշացրեցի, միատ արագ ապսեն է լվանեմ, մեր ոնք հաց կերել եմ, ձյաց հաց կերեր, դու միատ ես հաց ուտեմ, արագ լվանեմ, ձյաձը միշտ չղայնանումա, որ ես զավտրկ չեմ անում, չիշտ անում, որովհետև երբ որ զավտրկ չեմ անում, գրում եմ գործով, հետո սոված եմ մնում ամբողջ օրը ու գլխացավ եմ ունենում, միատ արագ զավտրկ անեմ, արագ հավաքեմ ամեն բան, ուզում եմ այսօր ձեզ համար շատ հետաքրքիր վիդեո նկարել, վերջապես ուզում եմ վարսերս մի հատ սիրունացնել, այն խուճիճիկներն անել, չնայած ուզում եմ դա ամառ անել, բայց թե մի հատ փորձենք տեսնենք ոնց անեմ, որ ամառն էլ անեմ։ Լեվացի վերջացրեցի, հիմա մտածում եմ ինչ սարքեմ, հավի դորշ եմ հանել հալի, տեսնենք ինչ կարելա մտածելով թեն հոգնեցի, իրոք սպարվել եմ։ Լավ չէր ամառը, խորոված էինք ուտում առավոտից, ոչ էլ նեղվում էի։ Երեխեքը նայում են վիդեոն, բանի, Սիթիզնի, ես էլ մի հատ չեմ հիշում, սիմյատ անկողին հավաքեմ։ Մոռացել են կյանք, որ ինձ պլեյստեյշն կա։ Ինձ չենք ասում, որ տիկտոկի սենյակ կա։ Բայ, էլի կգնանք ուրեմն։ Մնաց էստեղ մի հատ տելևիզորը բանը սրբում, տեսեք էլի մատերի տեղ է, ես էլ ասեցի, որ սպիրտով կանցնի կամ ացետոնով, հիմա կփորձեմ։ Դենց էլ երեխեքը բարձացել են երկրորդ հարկ, կավիճով են խաղում, ու ես հիմա ճաշիկ պետի մեկը սարքեմ։ Սարքել եմ այսօր դարոխով սուպ ու մեկել զապիկանկա համով։ Շարունակ եմ վլոգը, ես տեսել եք ես վիդյոն, այստեղ սուրճ էի միատ խմում, մի խոսքով տենց։ Սյո, սենց կերանք, այստեղ ճամանը հավաքվել, դիմ լվացք պրամ ուրսում եմ։ Ժողովուրդ եմ միատ մանում սարքել, ես որ պոչով ապուրեմ սարքել ու տենք, արդեն ուշա։ Ուժամի ենք ու դու տասանց կես, տենց ստացվեց էլ, ես որ չգիտեմ ինչի։ Ուտենք մի քիչ մի բան նայենք ու պարկենք արդեն։ Արի լույս, սրճում ենք, իմ նոր բաժակով տեսել եք արդեն, ոզի գուլով նո։ Երը, բեջ հիմա, ես պատրաստ եմ, մենք հեսա գնելու ենք ատամնաբուժարան, կտեսնեք էտ վիդյոն, չգտեմ երբ կտեղադրեմ, դենց։ Ունենք արդեն ժողովուրդ են արագ փոխվեցի, լվացվեցի, հիմա մի հատ երեխեքի համար պիցա դնեմ սարքվի, որ փորձարկման վիդեո ունեմ անելու, նոր բաներ եմ գնել փորձարկելու համար ու փաթեթներ ունեմ բացելու, գնացի։ Այդ քաշար շուտ ա։ Դեր լցնես, փափախենք ու տենք էս։ Ինչ է տոմատ։ Հա։ Բուջուրի պիալայի մեջ, հա։ Այսինքն բաժակի մեջ դնեմ, ուտես։ Արագանում եմ երեխեքին, ստեղ տոմատ, մայոնեզի տեղը օգտագործելու եմ այս սոուսը, potato sauce-ն այսի, շատ ամեսի, շատ այս կարտոշկեքի վրա ես անում, շատ համովնա, ահա, սենց, սենց տարածում եմ, իրոնք հաջուկով ուտում են էլի, անեմ, որ մի կտոր մարդապիցա ուտենք, կշտանանք էլի, ես իմ ինչ չեմ անելու էլի, վրան ընդամենը բան, սես իսկա ու բան ինչ, որովհետև ես պայդրությամբ պատրար չէ պիցա սարքելու, սյամ, ես է սենց, հիմա, դենանք կանյաց այս իսկան կգնեմ, բար ռողջ ջան, ասինց բաներ, շտապ շտապ, ամեն անգամ եվ որ դուրս ենք լինում, գալիս եմ, ես պիլմենի եմ սարքում այդ օրը, բայց չոտ այսօր պիլմենի չկաշետ ծգներես, մսիմ, սյաման եմ, լավ, հետո իրար հետ կկտրտեմ, տենց հավելի հարմար արի մինը, որ իրար հետ ես կտրտեմ։
2 հատիկ թողեմ, որ երեխեքը վաղը առավոտյան շատ կանեն կուտեն։ Այս սենց։ Իսեմ արագ պետք անել, ինչ արած։ Արագ շուշուտ ենք ապրում, գգավորիցը են հայտնի բանում, TikTok-ի ասելից։ Շուշուտ ապրենք էլ են գնանք, հանենք շուշուտ ենք ապրում։ Շատ ավելի համովալ լինում, երբ որ իհարկե բան է լինում, ծորկած է լինում, սասիսկան, ավելի սենց, չգիտեմ, սոչնի աշտոլի լինում, գուգուլի կխելոք, գուգուլիկին թողել էինք Վանայում, իրա համար կերե, ինչ պետք էր արե, իրա գրավատկան տանում ենք սեզ դեպքերում Վաննա, որովհետև եթե իրան Վաննայում չթողնենք, ինքը սաղթունը կկրծի ժողովուրդ, անադեկվատ պահված կացուցաբերում, երբ որ տանը չենք սաղ, ուտում ատանեված է, դրա համար որպեսի զերծ պահենք համ մեզ, համ իրան ավելորդ լարվածությունից, որ հետո գանք իրա վրա ջղայնանանք, դրա համար ուտում ենք իրան թողնենք Վաննայում, ինքը իրան մար քնում է, ուտում է, Վաննայի կաֆելներն էլ փորձում է կրծի, չստացվում, որտեղ դժվար է կաֆելը կրծելը, այդպես սենց կարելի գարող էլ անել վրեն, բայց չէ, երեխեքը չեն սիրում սենց կլասիկ տարբերակ միատել, բան իրենք ծոխում վրա ու եղավ, որ եղավ, եղավ, որ պիցցն ազգորը ու պիտան կարալիցը, ենքան որ առակ պիցցա, ուտենք ու անցնենք մեր գործերին։ Ժողջան ուղարկում եմ սենց այս քան է, պիցեմ պատրաստա, հիմա մի հատ արագարակ կտրատեմ, այս շետ խանութի պիցա, այս մի պիցանա։ Անբաքսիկներն արեցի, ժողովուրդ, հիմա մի հատ ապսիներ լվանա, մի քանի բան լվացի, մի քանի բան թողեցի, արագ լվանամ ու գնում տոքոնը մի քիչ, հետո անկողինը պետի փոխեմ։ Այսօր էլ էս քան է, ժողովուրդ ճան, գնանք քնենք առավոտյան դասունը, բարի գիշեր։ Բարի օր բոլորիդ, ես հարցրել եմ սրճելու պարապել, հիմա օրը սկսում ենք, ճան, հա, դաշնամուրը փակվում է, ու ես գնում եմ օրը սկսեմ, որտև աշակերտուի, որ ունենք, մի աշակերտու հետ պարապում ենք, USA-ում ապրում, օնլայն ենք պարապում, ու ժամային տարբերություն կա, տենց առավոտներն արտանում եմ, կարողանամ իր հետ պարապել, տենց, ույ, Սյո, սկսում ենք օրը, ոչ անկողին եմ հավաքել, ոչ մի բան, մենակ հարցրել եմ սրճել, երեխեքն էլ արթնացան, ոյ, մեր մոտել է ձյունը, անճոռնի զզվելի եղանակ, ապտում եմ արդեն, գնամ նախաճաշ սարքեմ, նախաճաշ ենք ու գամ տները հավաքեմ, պայտաց, Սյո, սկսենք հավաքվել, մի հատ ստեղ պետք արակ հավաքվի, շատ բան չկա, հավաքվեմ, անկողինը հավաքեմ, մի հատ դեմ կսկարքի բերեմ, ես տուշից է, գիտեք, ժողովուրդ, ես տուշ ահավոր ձևի, ոնց որ մատիտ կսած լինեմ, գիշերը չեմ մաքրել, դեմ կսը, վատ եմ արել, գնացինք, հավաքեցի, հիմա մի հատ բնակվեմ, անհետի իրաստեղաննա հավաքում, մի հատ կսվեմ, ու գնամ խանութ գամ, լվացքի փոշիպտի առնեմ, վերջ, ես պատրաստեմ, դուրս եմ գալիս, այս էլ եմ հագնվել, ոչ մի ավտարուցվեմ, գնացի, ինկա խանութ, ինկը բան եմ առնելու, հետո գնամ անբաքսինգ էլ կանեմ, զզվելի հալոցքա, մի աշխարհ առավտուր եմ արել, անբաքսինգ ասվասվում մեծ, Եկա տուն ժողորջան անբաքսինգի վիդյոն նկարել եմ արդեն կտեսնեք, գնամ փոխվեմ, որպիսի տան շորեր հագնեմ էլի հարմար լինեմ, շորեսը չկեղտոտ եմ, ու կգամ միանամ ձեզ։ Շաուրմայի ենք պատրաստվում, տենց կտրատեմ, սաղտնեմ, որ ուտենք։ 9 hours later, զովազ եմ, սպասում ենք, սկսում ենք արդեն, ես շատ զովազ եմ։ Մենք գնդիկ բոքոնիկի հեքիաթն ենք կարդում, բրոշուրա ենք էսպես վերցրել, 110 դրամ ենք։
Ինքան հաճելի է օպրեն շատ, ովքեր որ sense բաներ են ձեռնարկում։ Գնամ, մեյքափ սանեմ ու քնեմ։ Բարի գիշեր։ Բարի Լուիս բոլորին։ Արտնացել ենք, Լուիս չկա։ Զանգեցի էլեկտրոցանց, ասացին, մինչև 5-ը չի լինելու։ Մի հատ բան եմ խմում, սուրճ եմ դրել, հետո պտի սա խավաքեմ, ստեղ գիշերը չեմ ավաքել։ Այսօր քնի շատ է, ուրբաթ շատ է։ Քանի որ ջուր չկա, սենց խավաքեցի ապսեները, ասում ջուր չկա, Լուիս չկա ու Արիստոնը մոռացել էինք միացնել, ծառնա ջուրը ես չեմ դվում սաղջելով ապսե երբեք, հավաքեմ թող սենց մի հատ։ Մինչև միանաջրերը տաքացնեմ ու լվամ։ Էսի հախոյի կերնա, էս երեխեքս ուշտ են արդեն, շահորնա ընկերել, ոչտել ես կասեի։ Անան համերը չէր։ Ես, ախ կերև։ Թու անկապավո Լուիս չկա։ Քանի որ Լուիս չունենք, մենք շարունակում ենք տետրակը լուծել, 5 տարբերություն նոյի արդեն 5 տարբերություն գտել եմ, վեցն է գտնում։ Լուիսերը նոր տվեցին, նոյս թարսակե շորը։ Իրանք հիմա սպագետի են ուտում, ես էլ եկան որ տաքանամ, որտեվ տներից հրտել էր էլի, որ Լուիս չկար, տենց դեմերը էլեկտրականը տաքացնում։ Տեսնում եք ինչ հա լինում գարնան ես։ 10 գնացեց գարունից է, հետո կանցնում։ Սահմանային լարվածությունների երեսից էլ ինձ մոտ տրամադրության անկում եղավ այսօր, ինքսով։ Ուրեմն ժողովուրդ, գիտեմ ինչ ոնց ա եղել, բայց հետևորդուներից էս մեկի տատիկը գտել էր հեռախոսահամարը մեր, ու ես էլ իմ զբաղվածության երեսից անդադ չեմ կարողանում էլի, որովհետև շատ ա լինում տես դեպքեր, որ գալիս են, զանգում են, անդադ չեր ստացում, որ խոսե, այսօր վերջապես խոսեցի տիկին Զոյայի հետ ու խոստացել եմ, որ պետք անպայման իրա թոռնուհուն Զոյային բարևներ ուղարկեմ, Զոյա ջան բարևում քեզ, տիկին Զոյա ջան ձեզ էլ եմ բարևում, անչափ շնորհակալ եմ, որ դուք այդքան դերական եք, որ ինձ այդքան սիրում եք ու հետևում եք, ու առհասարակ բոլորիս եմ շնորհակալ, որ այսքան դերական էմոցիաներ եք ինձ փոխանցում ձեր մեկնաբանությունների տեսքով, հետևելով, քաջալերելով։ Ժողովուրդ, նոր թխված կաբլիցներ եմ իմացել, բաղադրատոմս պատրաստեցի ընտիրա եղել։ Սունգիկները վաղուցվայ է ինքը, բայց ես առաջին անգամ պատրաստեցի ու շատ հավանեցի, ընտանեցիք։ Եթե ուզենաք, եվ կթխեմ, կնկարեմ, չնայած բաղադրատոմսը կա Ինստագրամում։ Ժողովուրդ, գնացինք Զիբիլը թափեցինք, եկան գիշերվա 12-ին սաղովի պրիչում։ Գիշերվա 12-ին։ Մենք կնենք։ Ժողովուրդ ջան, ձուկ վերցրեցի, ճիշտ ասած մեր ձուկ բերողներն էլ չեն գալու, միանգամից զատիկի համար էլ վերցրեցի, այս անգամ խոշորներն են վերցրել ու մեկ էլ ցենց են վերցրել, որտեղ երեխեքը շատ են սիրում։ Всё, մաքրեմ արագ, որպեսզի թարմ մնա ու դնեմ խալաձելնիկը։ Ջանի, ձուն։ Ձուն հիմա միած ձու երեխեքին զավտրիկ տամ ու ձուկը մաքրեմ։ Էս էլ ձուկ ենք հանեղալի, որ այսօր սարքենք։ Մաքրեցի ձուկիկները, էս երկու մեծը, այս սրանք։ Մեկ էլ երկու հատ ցենց միջինոտ կթողնեմ ցելի զատիկի համար։ Նրանք կտրտեմ արդեն խորովածի համար։ Ընդեղ մաքրել եմ, դրել եմ։ Կապտիտը կարտոֆիլ այփում, որ հիմա մաքրեմ ուտենք, ու հետո մի հատ լավ ժավելով լվամ ստեղ։ Որոշեցի մի հատ հեքիաթ կարդամ Հանս Քրիստիան Անդերսենից երկուսի համար ու հետո շարունակեմ, հեսա կասեմ, հետո շարունակեմ տները հավաքել ու տենց։ Վախեցա Էդգար Վերտրա, ախ Վերտրա։ Իսկական խայիտ առակ եմ ժողովուրդ, մոռացել էի, որ անգլերենի պարապմունք ունեմ, լավ է հիշացրես դասատուն, որ անգլերենի պարապմունք ունեմ, օնլայն պարապմունքներ եմ էլի գնում խոսակցականս բարելավելու համար, պարապեցի, մի ժամ պարապեցի, վսո, վաղներ ունեմ պարապմունք 12-ին հիշեմ։ Այսքան է, ավարտվեց շաբաթվա վլոգը, հույս ունեմ հաջորդ շաբաթ լավ նորություններով սկսենք, խաղաղ կլինենք ու երջանիկ ու առողջ, բակա։